Քաղաքական շահավորն է դուրս գալը, թե մնալու խնդիրները բարձրաձայնել, այսինքն Գերակաշահը Գերակաշահ կներեք, կներեք, Գերակաշահը նաև էստեղ իշխանության դերակատարումը կա, երբ որ քաղաքապետը պրովոկացիա է անում, ծիծաղում է, ձեռ է առնում ավականո անդամներին, նրանց ելույթների ժամանակ, եւ մարդիկ էմոցիոնալ իրավիճակում չեն կարողանում զսպել այդ պրովոկացիան, եւ տրվում են պրովոկացիային, բնականաբար սկսողը քաղաքապետն է, բայց ես կարծում եմ պրովոկացիային տրվողը պետք է նաև իրան հաշիվ տա այստեղ։ Հետևաբար ինչպես ասվում է, գայթակղություն լինելու է, բայց վայ նրան, որ կտրվի այդ գայթակղությանը։ Հիմա այստեղ կարող է խորհրդանանում էլ, ասենք Միրզոյանը կամ Սիմոնյանը կամ մեկ այլ մյուսը պրովոկացիանի, որ ես մի այնպիսի բան անեմ, որ օրինակ այլևս իմ գործնեությունը անիմաստ դառնա այս խորհրդանանում։ Ես պետք է տրվեմ այդ պրովոկացիան, ինչ կարծիք։ Եթե ես քաղաքական գործիչ եմ։ Հետեւաբար նաև այստեղ շատ կարևոր է, որ լինի նաև մեդիա հանրույթի ձեր հարգարժան գնահատականը եւ վերաբերմունքը այդ տեղի ունեցածի վերաբերյալ։ Երբ որ օրինակ մի հատ ես հարց տամ, երբ որ քաղաքապետը օրինակ ծիծաղում էր մարդու ելույթի վրա, մի հատ կամերա ցույց տվեց իրան ծիծաղելուց։ Ոչ մի կամերա ցույց չի տվել։ Ոչ մի կամերա ցույց չի տվել։ Մարդկանց ընկալման մեջ եղել է հետեւյալը, որ ավականու անդամը օդից իրան ձեռ չեն առնում նաև ելույթի ընթացքում, օդից ինքը բան անում։ Հասկանում եք։ Հա, հետեւաբար երբ որ ասում եմ մեդիան, դուք միանգամից բան եք անում, ինքնապաշտպանական բանի մեջ եք։ Ես հարց եմ տալիս, նկարել եք քաղաքապետին, որ ինքը հրհրում էր ավականու ելույթի ձայնը պետք չի, նկարել եք իրան, չեք նկարել։ Հիմա եկել եք միջոցներին, որոնք չեն լուսաբանել ու դրանից հետո Դավիթ Խաշակյանը։ Նայեք, տրենդը։ Նայեք, այսօր տրենդը։ Դավիթ ջան, տրենդը այսօր սա է։ Այսօր տրենդը այն է, որ թիրախավորվեն ավականու անդամները եւ սրբադասվեն իշխանության ներկայացիչները։ Եվ դուք այդ տրենդի մեջ եք։ Եթե տրենդը դա է, բայց դա